կանեմ ապագա հայկականի հիմնադիրներից մեկը եւ ինչպես ասեց Արտակը, սմեր նախաձեռնությունը միտված է բարդագույն խնդիրների շուրջ քննարկումներ ունենալ եւ լուծումներ գտնել։ Այն խնդիրները, որը համագիտակցում են եւ որը ծառացած են հայության, Հայաստանի, Արցախի դեմ։ Այսօր շատ ուրախ եմ լինել այստեղ Արցախում եւ սկսել մեր քննարկումների շարքը։ Այս ֆորումը, որը կազմակերպել է կարևորագույն հարցերից մեկի շուրջ ժողովրդագրական, Արցախի ժողովրդագրական խմբիների շուրջ, ուզում եմ ողջունել ձեզ այստեղ։ Ես շատ ուրախ եմ, որ մենք կարողանանք քննարկել լուծումները նաև եւ ստարտալ այս մեր հետաքրքիր եւ խնդրալույս հարցերի լուծումների խնդրելու ճանապարհին։ Ողջունում եմ ձեզ, շնորհակալություն եմ հայտնում, որ այստեղ եք եւ ցանկանում եմ արդյունավետ աշխատանք եւ լուրջ եւ հետաքրքիր արդյունքներ բերել բոլորի համար։